Ողջույն սիրելի բարեկամներ, կրկին ուսումնասիրում ենք բար տեքստեր չկա հաղորդաշարի շրջանակներում գինին աստվածաշնչում։ Այս անգամ կնայենք գինին նոր կտակարանում, հատկապես Հիսուս Քրիստոսի երկրային կյանքում, որտեղ օգտագործվում գինի բարը, ինչ համատեքստում եւ ինչպիսի գնահատական է տալիս անձամբ ինքը Հիսուս Քրիստոսը դրա հետ կապված։ Մեր տահավարում է Կարեն Պապյանը, շնորհակալություն, որ եկել եք եւ ուզում եք մեկնեք մեր հանրությանը հասկանալու վերջնականապես ինչ կարծիք կա Աստվածաշնչում գինու հետ կապված։ Այ օրինակ մարդիկ հին կտակարանը այդքան էլ լավ չեն ընդունում, շատ քրիստոնյաներ։ Մենք նայեցինք հին կտակարանը արդեն 2 հաղորդում, շատերը կասեն, հա ինչ անենք, հին կտակարանում ինչ է գրված, մեզ հետ արքիր չէ, Հիսուս Քրիստոսը եկել է, ամեն ինչ փոխել է, հա այդպիսի կարծիք կա տարածված։ Դրա համար մեզ պետք է հասկանանք Հիսուսի կարծիքը, նրա կյանքում ինչպես է օգտագործվել գինին եւ արդյոք Հիսուսը օգտագործել է թթված գինի։ Ես ունեմ որոշ հարցեր պատրաստած, որոնք մարդիկ կտային եւ կուզենայի այդ հարցերը հերթով դիտարկենք, ինչ էլ դուք ունենաք ավելացնելու, ավելացնենք վերջում։ Առաջինը, որ Հիսուս Քրիստոսի կյանքում հանդիպում է գինին, բոլորին հայտնի Կանայի հարսանիքն է, որ նա գնաց հարսանիք եւ մի ահռելի սափորներ, մարդիկ ասում են, թթված հրաշալի գինի սարքեց։ Եկեք անդրադառնանք այդ պատմությանը։ Նախ ողջույն, շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, Կանայի հարսանիքը առաջի դեպքն է, որովհետեւ այդպես է ներկայացում ժամանակագրությունը, երբ որ ուսումնասիրում ենք, բայց մինչդակ ուզեի Եբրայացիս թղթի 13-րդ գլխի 8 համարը կարդանք ու հիշենք. Հիսուսը նույնն է երեկ եւ այսօր եւ հավիտյան։ Սա ինչու համար եմ հատուկ շեշտում։ Եբրայացիների մեջ է գրված։ Եբրայացիս 13-րդ գլուխ 8 համար։ Այսինքն, պետք է հիշենք, որ Տերը մարդականի Տերը նույն Հիսուս Քրիստոս։ Այսինքն, Տերը մարդացավ, երբ որ մայրամիս ծնվեց։ Դրանից առաջ ինքը կար, ինքը կար եւ ինքը չէր կարող ծնվելուց հետո կարծիքը փոխել, ասել, գիտեք, ինչ սխալ եմ թույլ տվել, եկեք հիմա փոխեմ մոտեցումս։ Այդպես չէ։ Գինի խմել, կարծ չէ թույլատրվում, այսօր կարելի է։ Բնականաբար, դա չի համապատասխանում։ Լավ, դա ընդունեցինք, բայց Կանայի հարսանիքը փաստ է ախր։ Կանայի հարսանիքի մեջ համով գինիներ է սարքում։ Եկեք փորձենք ուսումնասիրել։ Կարդանք հատվածը։ Խնդրեմ, կարդանք։ Եվ երրորդ օրը հարսանիք էր Գալիլեայի Կանայում, եւ Հիսուսի մայրը այնտեղ էր։ Հիսուսն էլ կանչվեցավ այն հարսանիքը, եւ նրա աշակերտներն էլ, եւ երբ որ գինին պակասեց, Հիսուսի մայրն ասեց նրան. «Գինի չունեմ»։ Հիսուսը նրան ասեց. «Քեզ ինչ բան կա ինձ մեջ գին։ Իմ ժամանակը դեռ չի հասել»։ Նրա մայրն ասեց սպասավորներին. «Ինչ որ ասի ձեզ, արեք»։ Այնտեղ 6 քարե կարասներ կային հրեաների մաքրվելու համար, որոնցից ամեն մեկը 2 կամ 3 մար էին տանում։ Հիսուսը նրանց ասաց. «Այդ կարասները ջրով լցրեք»։ Եվ նրանց լցրին մինչև վերը։ Եվ նրանց ասեց. «Հիմա առեք եւ տարեք սեղանապետին»։ Եվ նրանք տարան։ Եվ երբ որ վերակացուն գինին դարաշ ջուրը ճաշակեց, եւ չգիտեր թե ինչտեղից է, բայց սպասավորները գիտեին, որ ջուրը լցրել էին, սեղանապետը փեսային կանչեց։ Եվ նրան ասեց. «Ամեն մարդ առաջ լավ գինին է տալիս, եւ երբ որ արփենան, այն ժամանակ վատը, դու լավ գինին մինչեւ հիմա պահեցիր»։ Լավ։ Նախ եւ առաջ շեշտվեց, որ պետք է համատեքստով ուսումնասիրենք։ Եվ եթե մենք երրորդ օրի հետ կապված հարց ենք տալիս, այսինքն եղել է նախորդ օրեր։ Եվ Հովանեսի ավետարանում մենք կարդում ենք, օրինակ, առաջի գլուխ 29 համար, հետևյալ օրը Հովանեսը, մկրտչի մասն է խոսքը գնում, տեսնում է Հիսուսին իր մոտ գալիս եւ ասում է. «Ահա Աստծո գառը»։ Հարց. Ինչու է Հովանեսը ասում Աստծո գառը։ Ահա, ոնի դա գինու հետ։ Բնականաբար, առաջ է հայացքից ոչ մի կապ չունի։ Բայց հաջորդ հատվածը տեսնում ենք դարձյալ հետևյալ օրը 35 համարում, հետո նորից 43-րդ
համարում ենք տեստում հետևյալ օրը։ Նախ փորձենք մի պահ կանգ առնել ու հարց տանք։ 3 օրը դրանքին։ Նախ պետք է հիշենք իրենից ինչ է նշանակում Հովանեսի մկրտությունը։ Երբ որ հիշում ենք, թե ինչ էր նշանակում, արդեն ամեն ինչ տեղն է ընկնում, որովհետև Հովանեսը նույն քայլն է անում, որը Մովսեսը իր ժամանակին կատարեց, երբ որ ժողովրդին դուրս էր բերում Եգիպտոսից։ Կանչում էր դուրս։ Ուր է կանչում, անապատ։ Մովսեսն էլ էր, չէ՞, ժողովրդին կանչում, հետո ուր, անապատ, որ գնան։ Գնան երկրպագելու։ Ու մենք տեսնում ենք Հովանեսը չի գտնում, որ ինքը այն է, ով պետք է տանի միջև վերջ, ասում է գալիս է մեկը, որի կոշիկները հանելու իրավունք չունեմ։ Եվ այդ մեկը հիմա եկել է, այդ մեկին ինքը ասում է նա Աստծո գառն է, այսինքն հիշում ենք Եգիպտոսում ով դարավ գառ, չկա գրված, ուղղակի գառ մորթվեց, իսկ այստեղ տեսնում ենք, որ ինչ-որ մեկը պետք է որպես գառ լինի։ Եվ միջև գառ լինելը մենք հիշում ենք, որ 10 պատուհասներ եղել, 10 պատուհասների վերջինն էր, որ գառը մորթվեց։ Հիմա հարց է ծագում. Իսկ առաջինը որն է եղել, առաջի պատուհասը։ Եթե հիշում ենք, 7-րդ գլխում Ելիս գրքի մենք կարդում ենք, որ առաջի պատուհասը, երբ որ ջուրը այրոն դառավ։ Եվ մենք, երբ որ այդ համատեքստը ընդհանուր չենք նայում, բնականաբար ոչինչ էլ հասկանալի չի դառնում։ Իսկ երբ որ դա տեսնում ենք, արդեն պատկերը այլ ձևով է բացվում։ Հիմա փորձենք կարդալ այդ հատվածը այդ համատեքստի համաձայն։ Մենք ինչու ենք վստահ այդ խոսքերը կարդում, որտեվ Սուրբ Հոգուց են նշանջված։ Իսկ 11 համարում 2-րդ գլխի, որը չկարդացվեց ձեր կողմից, Զարեն, խնդրեմ մի անգամ էլ կարդալ։ Եկրեցների։ Չէ, հենց 2-րդ գլխի 11 համարը։ Հա, 2-րդ գլխի։ Պատահաբար երևի բաց թողեց։ Նշանների սկիզբը, դες փորձում եմ մեր հաղորդումը դիտողներին պաշտպանել մի քիչ, մի քիչ մեծահոգի գտնվել, բայց հասկանում եմ, որ վերջում հիասթափեցնելու ենք, քանի որ այստեղ ինքներդ կասեք ինչ քինի էր։ Նշանների սկիզբը Հիսուսն այս արավ Գալիլեայի Կանայում, եւ իր փառքը հայտնեց, եւ նրա աշակերտները հավատացին նրան։ Ահա, մենք պետք է տեսնենք, որ Մովսեսն էլ նշաններ անում, եւ այդ նշաններից մեկը ջուրը արյուն դարձնելն է։ Ընդհանրապես դրանից առաջ էլ Մովսեսը Իսրայել ժողովրդի մոտ նշաններ էր անում, որպեսզի հավատան, թե ինքը ով է։ Նշանը այն դեպքն է, որը ոչ թե միայն հրաշք է իրենից պարունակում, այլ դեպք է, որը ցույց է տալիս, թե այս մարդը իրավացի ինքն է այն, որ պետք է լինի, որպես մարգարե։ Իսկ մենք լավ գիտենք, որ երկրորդ օրինազ գրքի 18-րդ գլխում 15 համարում կարդում ենք այդպիսի խոսքեր. Քո Եհովա Աստվածը քո միջից, քո եղբայրներից ինձպես մի մարգարե վեր կկացնի քեզ համար, նրան լսեք։ Ուհ։ Ուրեմն այստեղ հստակ ցույց է տալիս Մովսեսին Աստված, որ դուրս է գալու իրպես մարգարե, այսինքն նույն քայլերը կատարելու։ Բնականաբար քայլ առաջին պետք է այրուն, քայլ վերջին պետք է մորթվի որպես գար։ Այսինքն ես ձեր ասելու, այստեղ գինին ջուր սարքելը դա Հիսուս Քրիստոսի արյունն էր խորհրդանում։ Բնականաբար հատուկ շեշտվածը, չէ՞, որ առաջին նշանն էր։ Սա չի տալիս առաջի հրաշք 11 համարում։ 11 համարում 2-րդ գլխի, եթե գրվեր սա առաջի հրաշքն էր, կասենք, հա, նշան հասկացությունը ցույց է տալիս ով է այդ կատարողը։ Ուրեմն դա պետք է նույնպես հիշենք։ Այսինքն համատեքստը ցույց է տալիս, թե ինչի համար է սարքվել գինին։ Դա մենք հասկացանք, ընդունեցինք։ Հիմա գնացինք առաջ։ Հիմա հասկանանք Հիսուս Քրիստոսի արյունն էր, Հիսուս Քրիստոսի արյունն էլ ասում եք չէր կարող թթված լինել։ Սա ոչ միայն Հիսուս Քրիստոսի արյունն է, կարելի է եւ համարել, ոչ թե կարելի, այլ համարել եւ այն, որ ջուրը արյուն դառավ Եգիպտոսում։ Առաջի նշանը եղավ։ Հա, բայց դա չի բացառում, որ այն չէր կարող թթված լինել։ Բնականաբար չի բացառում։ Մենք հիմա փորձենք շարունակել։ Ուրեմն ինչ ենք տեսնում։ Այստեղ հանդիպում ենք
մի քանի բառերի նորգինի նորգինի հա ինչ է նորը եւ արփենալ կամ այստեղ օգտագործվածը լավ գինի ոչ թե նոր գինի թեև մենք գիտենք որ նոր ստեղծվեց այդ գինին լավ գինին հա այո նոր ստեղծվեց այդ գինին նոր գինի կարող է կոչվել բայց այստեղ օգտագործվածը լավ գինի հիմա փորձենք մի այդպիսի փոքրիկ ուսումնասիրություն կատարել Սաղմոս 23 Այո, Սաղմոս 23, 5 համար եւ 6 համար։ Այստեղ հանդիպելու ենք երկու բառերին էլ։ Մի բառ, որը նշանակում է լավ, մի բառ, որը նշանակում է արփենալ։ Այսինքն երկու բառերն էլ մենք այստեղ հանդիպելու ենք։ Դու իմ առաջին սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց, դու իմ գլուխն օծում ես յուղով, իմ բաժակը խիստ լիքն է։ Հենց բարիք եւ օգնություն կգան իմ հետևից իմ կյանքի բոլոր օրերում եւ Տիրոջ տանը կբնակվեմ շատ երկար ժամանակ։ Ահա։ Հիմա կուզեի այս տողերը վերցնենք նայել համապատասխան մի թարգմանությունից, որը համարվում է 70-ական թարգմանություն։ Առաջի 5 թարգմանություններից մեկն է եբրայերենից դեպի հունարեն։ Այս հատվածը, երբ որ նայում ենք, մենք հանդիպում ենք եւ այդ մեզ համար հասկանալի եւ ոչ հասկանալի բառը, որը թարգմանվում է արփենալ, առաջ հայացքից կարծես թե հասկանալի է, բայց այդպես չէ։ Այստեղ այդ բառը կա գրած։ Այո, այո, հունարեն թարգմանությունում այդպես է։ Ուրեմն մեթուսկոմ այ բառն է ինքը օգտագործված, հիմա այս համարը խնդրեմ հունարենից լսեք, թե ինչ կլինի։ Նախ եւ առաջ թարգմանիչները իրենք նախընտրում են եւ ոչ միայն այս թարգմանության մեջ է, այդպես այդպիսի մի աշխատություն կա, հեքսապոլա է կոչվում, որը օրիգինեսն է պատրաստել, որի մոտ կա էլի տարբեր հին հունարեն թարգմանություններ, որոնց ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ նրանք են համակարծիք, որ այստեղ օգտագործված բառը, որը 6-րդ համարում է հենց բարիք եւ ողորմություն կգա։ Այդ բարիքը 5-րդ համարի հետ են թարգմանում։ Սա ինչու է կարևոր, որովհետեւ այդ բարիք բառը մեզ քաշ ծանոթ բարի համահունչ է, որը մենք թարգմանում ենք այնտեղ լավ։ Մենք հիշում ենք, չէ՞, ծննդուց առաջի գլխում Աստված տեսա, որ բարի է, կամ որ լավ է։ Սա մեկ, երկրորդը, ուրեմն նույն այդ բառը, որը թարգմանվել է արփենա, մենք այստեղ ենք հանդիպում։ Եվ ինչպես ենք մենք տեսնում այդ թարգմանության մեջ, որպես բաժակը խիստ լիքն է։ Բարիքով կամ լավ ինչով, լավ գինով, լավ գինով։ Այսինքն բարի գինին, որը խիստ լիքն է, մենք տեսնում ենք, որ բաժակն է լիքը, մարդը չի լիքը։ Այսինքն այս բառը ինքը իրենով ինչ է նշանակում, որ լիքը լցվել, ոչ թե արփենալ, կշտանալ, հա, հագենալ, կշտանալ։ Ես կուզեի մի համարել նաև, ուղղակի այստեղ մի փաստն է, որ այստեղ օգտագործված է երկու բառերի համահունչ բառերը, այսինքն նույն բառերը մենք տեսնում ենք, հանդիպում ենք այնտեղ։ Խնդրեմ, մի համարել նայենք Եսայա 55-ի 10 համարը, որովհետև ինչպես որ իջնում է անձրևը եւ ձյունը երկնքից եւ ետ չի դառնում այնտեղ, այլ ռոքում է երկիրը եւ նրան արգասավորանում եւ բողբոջեցնում նրան եւ տալիս սերմ սերմնացանին եւ հաց ու տողին։ Այստեղ բոլորի համար պարզ կլինի, որ ռոքել բառն է, այսինքն բավականին առատ ջրել։ Շատ լավ, սա կարծում եմ այս հատվածի բացատրությունը տվեցիք, ես էլի հարցեր ունեմ, որպեսզի նրանց էլ անդրադառնանք։ Ես ժամանակը մեր խնայեմ։ Ես չորստեղից էլ Հիսուսի կյանքից կուզենամ հարցեր տամ։ Ես մի քիչ ավելացնելու բան կուզեի անել, որպեսզի պարզ լինի։ Ուրեմն մենք գիտենք, որ բազմաթիվ բառեր կա, որ խմելա նշանակում
եբրայերենում էլ հունարենում էլ, այսինքն լծվել, խմել, տարբեր են, կապ չունի։ Հիմա պետք է մի կարևոր բան հիշենք, որ օրինակ Սոդոմ Գոմորի դեպքերից հետո, երբ որ Հովտի աղջիկները խմացնում են, այնտեղ չկա գրված արբեցնում են, բայց մենք հասկանում ենք գրվածը խմեցրին, այսինքն արկահոլային գինին խմեցրին, ոչ թե սովորականը, բավականին շարտվեցին։ Եվ մի դիտողություն էլ Անբակումից, երկրորդ գլուխ 15 համար, վայ իր ընկերին խմեցնողին, որ բարկությունը թափում ես ու նաև արփեսնում, որպեսզի տեսնես նրա մերկությունը։ Սա պետք է հասկանանք, որ տիրոջ առաջի նշանը, որ ով է, նրա համար չպետք է լիներ, որ մարդկանց մերկությունը բացվեր։ Ուրեմն, մենք կարող ենք շատ ավելի մանրանալ Հովհաննես երկրորդ գլխի հետ կապված, ովքեր ցանկանում են կարող են մեկնության մեջ գրել, անհատապես զրույց կվարենք նրանց։ Այո, խնդիր չկա, ավելի շատ կարելի է մանրանալ, բայց մի դիտողություն էլ պետք է անեմ ու այդ երկրորդ գլխից, կարասների հետ կապված։ Այս կարասները, սա սովորական մի կարաս չէր, ամեն մի կարասը ուներ 80-ից 120 լիտր տարողություն։ Պատկերացնում եք, քարե կարասներ էին, ամեն մեկը 80-ից 120։ Հարց, 6 անգամ միջինը վերցնենք 100, 600 լիտր։ Դուք պատկերացնում եք, նպատակը որն էր տիրոջ, որ այդքան շատ մի բան ստեղծի, որը պետք է բոլորին վնասեր, բնականաբար ինքը իրան չի հակասում Տերը։ Այդ կարասները նրա համար էին, որպեսզի լվացումներ կատարեին, հրյաները լվացում էին կատարում, զատիկից առաջ էր այդ դեպքերը տեղի ունենում։ Պատկերացրեք, որ հրյաները, որոնք տեսնում ենք, մարդիկ չգիտեին, չէ, որտեղ էր, որտեղից է այդ գինին, գալիս է հաջորդ պահին, որ նրանք գնում են զատիկի, իրենք էլ բոլորը պետք է պատրաստվեն զատիկի, և իջնում են ու կարասների մեջ հայտնաբերում են ոչ թե ջուր, այլ գինի։ Եվ իրենց մոտ անմիջապես մի հիշողություն պետք է բերի այդ կարմիր գույնը, Եգիպտոս արյուն դառած ջրեր։ Գնանք առաջ։ Շատ լավ, հաջորդը կապված է էլի Հիսուսի կյանքի հետ, և այսպիսի բան է ասում, Ղուկաս 5-րդ գլխի 36 համարից, մի առակել ասես նրանց, թե ոչ ոք մի նոր հանդերցի կարկատան հին հանդերցի վրա չի դնում, ապա թե ոչ այն նորն էլ կպատառի, և հնի հետ չի միաբանվի այն կտորը, որ նորիցն է, և ոչ ով նոր գինին հին տկերի մեջ չի ածիլ, ապա թե ոչ նոր գինին տկերը կպատառի, ինքն էլ կթափվի, տկերն էլ կկորչեն, այլ նոր գինին նոր տկերի մեջ պետք է ածվի, և երկուսն էլ կպահվեն, և ոչ ով չկա, որ հինը խմե, շուտով նորը կամենա, որովհետև ասում է, թե հինն ավելի քաղցր է։ Ինքիչ այստեղ արդեն նոր բառն է օգտագործում, հին բառը այնտեղ լավը և վատը, այստեղ նորը և հինը, հինը ոնց որ գովում է Հիսուս Քրիստոսը, քան թե նորը, հա՞, արդյոք այդպես ենի, նորը հին տկերի մեջ չեն լցնում, ինչ այստեղ ուզում ասել։ Մենք առաջի հանդիպման ժամանակ հատուկ շեշտեցինք, որ հայտնաբերում են կատարել, որ հին ժամանակներում կճուճների մեջ պահելու տարբերակ ունեին, այսինքն նրանք գինու պատրաստման մի քանի տեսակներ ունեին, նախ տարբեր տեսակի գիններ էին պատրաստում, հետո երկու տեսակի, կարելի ասել հստակ, երկու տեսակի պահման ձև ունեին, մեկը կճուճի մեջ էին զմրսելով հակում, մյուսը երբ որ թանձրացնում էին, և այդ թանձրությամբ մասան լցնում էին տկերի մեջ, հետո այդ թանձր մասան իրենք բաժակի մեջ բացում էին, այդ բացված գինուց ջրի հետ բացում էին, այսինքն նախ ինքը թանձր մասան ջրով բացվելուց հետո նոր 3-ը 1-ի կամ 2-ը 5-ի բաժանում էին, այսինքն մեկ այդ նոր բացված գինին, որ ջրով բացվելա, 2 հատ կամ 3 հատ ինքը ջուր էր ավելացվում, և սա
պետք է հասկանանք, որ իսկապես սա կարող էր թթվել եւ սա թթվում էր։ Թթման process լինում էր եւ դրա համար կարող էր հա եւ դա կարող էր ինքը պատռել։ Սա ոչ մեկը չի կարող ասել, որ այդպես չի կարող լինել։ Դրա համար ոչ մի անգամ չէին լցնում հին տկի մեջ, որպեսզի դիմակ այր։ Իսկ կճուճի մեջ եղած խնդիրը լուծված էր նրանով, զմրսվում էր, նա չէր կարող թթվել։ Այն ժամանակներն իրանք լավ հասկանում էին, ինչպես եռացնեն, պատրաստեն։ Այդ պրոցեսները իրանք լավ գիտեին։ Իսկ այստեղ մի հետաքրքիր պահ կա, որ գրված է ոչով չկա, որ հինը խմե, շուտով նորը կամենա։ Ինչի այդպես։ Մենք չպետք է մոռանանք, որ ինչպես տաճարի ավերման, առաջի տաճարի ավերման ժամանակ էր տարածվել արբեցողությունը, շատ ոնց ասենք, հավեսով մարդիկ խմում էին առանց աշթարթելու։ Եվ այդպես էլ Հիսուսի գալուստից առաջ էր, այստեղ էլա չէ, էլի տաճարի քանդումը պատրաստվում։ Այսինքն այստեղ էլ էր մարդիկ շատ հավեսով խմում էին արբեսման գինի։ Բայց եւ նույն ժամանակ պահպանվում էր ինչ որ չափու ձև արարողությունների ժամանակ։ Օրինակ Թալմուդում մենք կարդում ենք, որ պետք է զատիկի ժամանակվա գինին ինքը հստակ այնքան բացվի, որ պետք է միայն ու միայն գույնը երևա, համի հետևից չէին ընկնում։ Այսինքն միայն գույնն էին թողնում, որ մի քիչ գույն երևա, որ ինքը գինին բացված է, ինչու, որովհետև զատիկի գինին տան բոլոր անդամները խմում են եւ այնտեղ երեխաներ էլ կարող էին խմել եւ բնականաբար երեխաներին արբեցնող գինի չէին տալ։ Սա պետք է հիշենք, որ նույնը տարբերակով, երբ որ Հիսուսը իր վերջի զատիկը կատարում է, նույն այդ քայլն է կատարում, Հիսուսը բաժակը վերցնում է, որը արդեն բաժանված է, 4-ը այլ բաժակների հետ միասին նա տալիս է, որ խմեն։ Այնտեղ բացված գինի է։ Եվ բնականաբար միայն ու միայն պետք է հիշենք, որ այդ բացված գինին ոչ մի արբեցնող բան չէր կարող ունենալ, որտեղ զատիկի ժամանակ խեմեցը խստիվ արգելված էր, այսինքն թթվային ամեն ինչը պետք է հանված լիներ։ Բարի, հաջորդը գրված է Մաթեոս 11 գլուխ 18-19 համարներում։ Այստեղ Հիսուս Քրիստոսը ասում է, որովհետև Հովանեսը եկավ, ոչ ուտում էր, ոչ խմում էր, եւ ասում են՝ «Դև կա նրանում»։ Մարդու որդին եկավ, ուտում է եւ խմում է, եւ ասում են՝ «Ահա ուտող եւ գինի խմող մարդ, մաքսավորների եւ մեղավորների բարեկամ»։ Եվ իմաստությունն արդարացավ իր որդիներից։ Հիմա մենք բոլորս գիտենք, որ Հովանեսը գինի չէր խմում։ Նա ուխտավոր էր, նրա դեռ չծնված մորը հայտնել էին, որ սա չանի, նա չանի, նա չանի։ Ուկասի առաջի գլուխ։ Այո, Հիսուս Քրիստոսն էլ ասում է, ես եկել եմ, նստել էր, մաքսավորների հետ խմում էր, ասում է, տեսեք, ես է խմում եմ գինի, ինձ ինչ եք ասում, միթե նա ոչ ալկոհոլային գինի էր խմում։ Ես արդեն ասեցի, որ վերցնենք, եթե նայում ենք Մաթեոս 26-րդ գլխի 27 համարում, երբ որ ասում բաժակն առավ, գոհացավ, նրանից տվավ եւ ասեց, խմեցեք դրանից, այդ հյութը ինքը բնականաբար ալկոհոլային գինին բացված էր, այնքան էր բացված, որի մեջ թվայնություն չպետք է լիներ, այսինքն ալկոհոլայինը հանած էր։ Այստեղ ես այստեղ մարդիկ ինչպես հասկանան, որ Հովանեսը ոչ թթված գինի էր խմում, չէ, Հովանեսը ընդհանրապես չէր օգտագործում։ Այսինքն Հովանեսը ընդհանրապես չէր խմում, Հիսուսը խմում էր, բայց ոչ թթված, այնպես պետք է հասկանան։ Այդպես պետք է, որովհետև Հովանեսի համար ընդհանրապես մարդիկ կներեք, այնպես են արտահայտվում, ասում են, տեսեք, Հովանեսը լավ գինի էր խմում, հա, ոչ թթված, Հիսուս Քրիստոսը մաքսավորների հետ ասում է, տեսեք, ես վատն եմ խմում, բայց ձեր ինձ բան եք ասում։ Խոսքը նրանա գնում, որ ընդհանրապես Հովանեսը ինքը չէր խմում ոչ մի ձևի, ինքը խաղողի հետ կապված պահում էր բոլոր այն կանոնները, որ գրված է թվոց 6-րդ գլխում։ Իսկ ասում ես, խմում եմ նորմալ։ Հա, բնականաբար։ Էլի բան եք ասում։ Էլի։ Դրա համար Մաթեոս
26-ում այդ խոսքը հետաքրքիր է, որ միայն ասում եմ 29-ը համարում ձեզ, թե այսուհետև որդի այս բերքիցը չեմ խմի մինչև այն օրը, որ դրան ձեզ հետ նոր կխմեմ իմ հոր արքայության մեջ։ Այդ հարցը նույնպես պետք է անդրադառնանք միանգամից անդրադառնանք։ Ահա, հիմա ինչ է դառնում այդ բերքից, որը այդ պահին թթվացրած է այնքան են բացել ջրով, որ ալկոհոլային չի պարունակում, նոր արքայությունը, որ պետք է խմեն, արքայության նույնը բանը պետք է խմեն, չէ, առանց թթվային գինի պետք է խմեն, այսինքն խաղի հյութը պետք է խմեն, դրա համար Հիսուսը լավ խոսք է ասում, որդի բերքից, չի ասում այդ գինուց, եթե ուշադրություն եք դարձրել, ոչ մի տեղ ավետարանչներ չեն գրում, որ գինուց, այլ այն խոսքն են շեշտում, որ Հիսուս ասում է, այս որդի բերքից, որտև արքայության մեջ, երբ որ Տեր Հիսուսը գա, այլ թթվային ոչինչ չի լինելու, թթվայնից այլ թթվային ոչինչ չի լինելու, թթվայնությունը այլ տեղ չի ունենալու, հա, դրա համար արքայության մեջ ինքը պետք է խմի բերքից, որդի բերքից, դրա համար հատուկ շեշտված է, իսկ Հովանեսը, այսինքն զատիկի ժամանակ նրանք չէին կարող ունենալ թարմը խաղող, զատիկի ժամանակ չէին կարող, նրանք կարող էին ունենալ լավ գինի, որը կճուճների մեջ զմրտված, բայց շատ թանկարժեք էր դա, այսինքն նրանք հավանաբար այդ խյուսը, հա, բացել էին, այո, մի քանի տակ ջրով, ոչ թե հավանաբար այդպես էին, ալկոհոլային վերացել է նորին օգտագործել, հա, այսինքն զատիկի ժամանակ է, դուք ասում եք, որ մարդիկ ուշադիր լինեն, երբ որ հաղորդություն են ընդունում, երբեք, հա, բնականաբար արգելված էր, նրան խանութից գինի արդեն հաղորդություն անեն, ցավալի է, բայց շատերը այդպես են անում, խանութից գրնում են հաց սովորական, ինչ որ եւ գինի, եւ մտածում են, որ դրանով կարելի է համ հացն է արգելված, որտեղ նրա մեջ թթվայնություն կա, խեմեցը, որ արդեն ասացինք, եւ գինին է ալկոհոլային պարունակում, զատիկում իրավունք չունի, զատիկում սա հաղորդությունը զատիկի օր եղավ, հիշեք հարգելի ընկերներ, որ երբեք ձեր մտքով մի մեկնեք հատվածները, Աստվածաշունչ ինքն իրեն մեկնում է, չի կարելի հաղորդության ժամանակ թթված որևէ բան օգտագործել, թե հաց, թե գինի, շատ լավ, այդ դեպքում այս հարցն էլ մենք նայեցինք, եւ վերջինը, որ կուզենայի ասել, դա գրված է Մարկոսում արդեն, եւ բոլոր ավետարաններում կա, Մարկոս 15-րդ գլխում օգտագործված է, որ Հիսուսը խաչի վրա էր, նրան մոտեցրին գինի, եւ Հիսուսը հրաժարվեց, ինչու նա հրաժարվեց, ես կարդամ այդ հատվածը, եւ նրան, կարդում եմ 15-23-ը, եւ նրան զմրսած գինի էին տալիս խմելու, բայց նա չառավ, ինչու եմ այս հատվածը ընտրել, այլ տեղերից դու կարող եք բերել, լիովին ուրիշ անուն է օգտագործում, բայց մարդիկ կարող են ասել, Կարեն, անցած անգամ դու ասում էիր, զմրսած գինի շատ լավ գինի է, նոր էլ ասեցիր, կճուճներում զմրսած գինին դա չթթված գինին է, եթե այստեղ իսկապես օգտագործվել է զմրսած գինի, ինչու Հիսուսը հրաժարվեց, խնդրեմ, մի վարկյան, մենք պետք է ուշադրություն դարձնենք, որ հենց նույն հատվածում մենք էլի տեսնում ենք նույն նման դեպք, երկու անգամ այդ քայլը կատարված, կարդում ենք, խնդրեմ նայեք, 36 համարը, եւ մեկը վազեց, մի սպունգ քացախով լցրեց եւ եղեգի վրա դրավ, տվավ նրան, որ խմե, եւ ասեց, թողեք տեսնենք, եղյան կգա, որ նրան վայր բերե, եւ Հիսուսը մեծ ձայն արձակեց եւ հոգին տվավ, խնդիրը տեսեք ինչում է, մենք տեսնում ենք այստեղ քացախ են տալիս, այսինքն թթված գինի է, բա մինչ այդ կարողանա, մինչ այդ, բնականաբար ես հիմա դա էլ պետք է ներկայացնեմ, ինչի են թարգմանել զմրսված, սա շատ հետաքրքիր է, որովհետև օգտագործվածը ավետարաններում ինչպես է, օգտագործվածը մի բառի հետ, որը Սմյուռնիա բառը մեզ բոլորիս Սմյուռնիայի եկել է, Սմյուռնիա, այսինքն ինքը այստեղ այդ բառը
որը մենք փորձում ենք հասկանալ ինչ նշանակում ունի օրնի։ Անուշահոտ։ Անուշահոտ, այսինքն սա գինի էր, որը ցանում է։ Հա։ Այդ այդ նյութն էր, որը խառնում են գինու հետ։ Որ մահացողին տային։ Եվ ոչ միայն մահացողին տային, այլ այդ ավանդություն կար, որ հոտավետ ինչ որ գինիներ էին սարքում, բայց կարծում եմ, որ այստեղ զմրսված գինին կապ չունի այն իմ ասած զմրսվածի հետ, ընդհանրապես, որտեղ այստեղ գինու մեջ էին խառնում։ Սա գինու հետ էին խառնել այդ նյութը։ Ոչ թե ինքը գինին պահպանված էր այդ կարգավիճակում, դրանք տարբեր բաներ են։ Իսկ ավելին սա մի գինի էր, որը բնականաբար այստեղ նկարագրված է, ինչ որ մի բան է խառնած, ինչ որ նյութ էին խառնում։ Ասեմ ձեզ, որ շատ վիճելու հատված է այստեղ, ինչ պահով, թե ինչ էր խառնված հետը։ Մենք հանդիպում ենք ավետարանների մեջ, որ այստեղ մի նյութ է խառնված, որը շատ հավանական է, թմրացնող հատկություն ունի։ Փորձենք Մատթեոս 27-ի 34-ը կարդալ։ Զուգահեռն է։ Մատթեոս 27-ի 34։ Նրան լեղիի հետ խառնած գինի տվին խմելու, և երբ որ ճաշակեց, չէր կամենում խմել։ Ուրեմն հիմա 27-ի 34, չէ՞։ Տեսեք, այստեղ օգտագործված է էլի նույն խառնելու գաղափարը կա, բայց լեղի է գրված։ Բայց լեղի է գրված։ Խոլես բառը, սա հետաքրքիր է, հենց դրա համար եմ ասում, լեղին իրենից ինչ է ներկայացնում, սա ինչ լեղի է, ինչի համար։ Այստեղ ինչ որ դառն, ինչ որ նյութ էր խառնվում։ Շատերը այս բառի տակ հասկանում են և հին հունական գրերի մեջ էլ դա կա, որ այդ բառը խոլեն, ինքը կարող է հենց նշանակել թույն, ինչ որ թույն։ Այսինքն հավանականությունը այդպիսին է, որ վնասակար գինի է։ Վնասակարը սովորական վնասակար չէր, խմում էին, որ մարդուն շուտ մահանար։ Թե ինքը թունավորում էր, որ շուտ մահանար, թե ինքը թմրացնում էր, որ շուտ մահանար, սա այդպիսի խառնված գինի էր։ Իսկ տերը չուզեց ոչ մի բան օգտագործի, որը ոչ միայն խառնվածի հետ կապված, այլ որպեսզի ինքը ամեն ինչը գիտակցաբար, բնական ձևով մահանա, որտեղ այստեղ մենք ուշադրություն եթե դարձնենք, ջրի հետ չէր խառնված, որ վերցնենք այդպես, այլ նյութը ուրիշ նյութ է։ Շատ լավ, Կարեն, շնորհակալ ենք ուսումնասիրության համար։ Հարգելիներ, մենք ուսումնասիրեցինք նոր կտակարանում հիմնականում այն հատվածները, որտեղ օգտագործվում է գինի բառը Հիսուս Քրիստոսի հետ կապված։ Հաջորդ մեր հանդիպման ժամանակ մենք ուսումնասիրենք արդեն նոր կտակարանի մնացած հատվածները, և դրանով մենք կավարտենք 4 հաղորդման միջոցով կավարտենք գինին Աստվածաշնչում։ Եթե դուք մինչ այժմ չեք նայել առաջի երկու հատվածները, ապա դուք կտեսնեք այստեղ հղումները, կարող եք սեղմել և դիտել։ Ինչպես նաև, եթե ձեզ դուր են գալիս մեր հաղորդումները, մի մոռացեք բաժանորդագրվել, կիսվել, հավանել։ Եթե դուք ուզում եք ուսումնասիրել Աստվածաշունչ մեզ հետ, ապա ընդամենը պետք է գրեք հետևյալ հեռախոսահամարի WhatsApp-ին, Telegram-ին կամ զանգահարել։ Նաև եթե դուք ցանկանում եք այցելել այն եկեղեցին, որը մենք ենք այցելում, նույնպես կարող եք թողել մեկնությունում կամ զանգահարել։ Մենք ձեզ կօգնենք այդ հարցում։ Շնորհակալություն, ստեսություն։ Անջատություն։